Բարև ձեզ, Ֆակտոր TV հյուրը ազգային ժողովի Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանն է, ողջույն պարոն Մինասյան։ Բարև ձեզ։ Ձեր խմբակցությունը իր ստորագրություններով միացել է պատիվ ունեմ խմբակցության Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու հայտարարությանը կամ նախագծին, ինչքանով է իրատեսական այս թեման ընդհանրապես, որովհետև ընդդիմությունը ոնց հասկանում եմ իր սեփական 36 ձայները չի կարողանում մոբիլիզացնել, ուր մնաց 18 ԿՊԱ-կաններ կհայտնվեն, որոնք կհարվածեն Փաշինյանի թիկունքի և կանցնեն ընդդիմության դաշտը ընտրություններից 8 ամիս առաջ։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ լավ հարցի համար, որովհետեւ իրականում դուք սկսեցիք միացել է պատիվ ունեմի առաջարկին, իրականում նման հարց չի եղել երբեք։ Ինչպիսի հարց։ Անվստահության հայտնելու գործընթացը որպես մեխանիզմ մշտապես եղել է մեր օրակարգային հարցը։ Եթե հիշում եք, դրա մասին 22 թվականին էլ է հայտարարվել, դրանից առաջ էլ է հայտարարվել, այնպես չի, որ միանալու խնդիր կար։ Հարցը այլ տեղ է, հարցը նրանում է, թե ինչպես պետք է դա իրականացվի։ Ի վերջո դուք նշեցիք ստորագրությունների անհրաժեշտ նվազագույն քանակի մասին, 36 ստորագրություն, դեռևս միայն այն բանի համար, որպեսզի հարցը մտնի օրակարգ։ Ֆորմալ։ Եվ 72 ժամվա ընթացքում հարցը պետք է հանգուցալուծում ստանա։ Իսկ կառավարության ղեկավարը պաշտոնանկ է արվում եւ ընտրվում է նոր կառավարության ղեկավար, եթե 54 падգամավոր կողմ է քվեարկում։ Այսինքն դուք մտել եք պարտված խաղի մեջ ի սկզբանե։ Ոչ, դրա մասին չի խոսքը, ես ընթացակարգի մասին ասեմ եւ գաղափարը հետո արդեն իրական դաշտում կներկայացվի։ Այս ընթացքում եղել են բազմաթիվ քննարկումներ, հայտարարություններ, առաջարկություններ, այո, ընդդիմությանը չի հաջողվել, մասնավորապես մեզ, ունենալ նախ 36 ստորագրություն եւ երկրորդ, այո, մեզ չի հաջողվել գտնել են ԿՊԱ-ականներին, որոնք որ պատրաստ կլինեն այս գաղափարը պաշտպանել։ Անցել է ժամանակահատված եւ մեր գործընկերները որոշել են, որ իրենք այնուամենայնիվ այս նախաձեռնությունը առաջ տանեն եւ կրեն քաղաքական պատասխանատվություն, ստանձնեն քաղաքական պատասխանատվությունը եւ հայտարարում են, որ կան ԿՊԱ-կաններ, որոնք որ պատրաստ են միանալու այս գործընթացին։ Եվ միակ ըստ էության ֆորմալ առումով, այսպես ասած, խոչընդոտը նա է, որ ընդդիմությունը միասնական չէ այս հարցում, մասնավորապես փորձելով ներկայացնել, թե մենք չենք ստորագրում այդ փաստաթղթերը։ Այսինքն Փաշինյանի impeachment-ը հնարավոր է, դուք եք մեղավոր, որ չի ստացվում։ Այսպես է դա էր ձևակերպվում մեր նկատմամբ։ Եվ դա արվում էր հատկապես խորհրդարանից դուրս առանձին անձանց գործիչների շուրթերով, իսկ այնուհետև տեղափոխվեց նաև խորհրդարան էլ։ Այս տարիների ընթացքում մենք պատիվ ունեմ մեր գործընկեր ընդդիմադիր խմբակցության հետ չենք ունեցել որևէ տարաձայնություն, ես որպես պատասխանատու մարդ, քարտուղար, խոշոր ընդդիմադիր խմբակցության, ասում որ չի եղել այդպիսի դեպք, երբ որ միասնական ինչ-որ հայտարարություն կամ նախագիծ ներկայացնելու ժամանակ նման տարակարծություն, տարաձայնություն լինի։ Նույնը նաև այս դեպքում, եթե իսկապես կա այդ մարդիկ կան ԿՊ-ի շրջանակներում, որոնք տարբեր ձևերով հասկացրել են, որ իրենք կմիանան, մենք միայն ողջունում ենք դա, եւ եթե այս ֆորմալ առումով այս ստորագրություններն են պակասում մեր, խնդրեմ չկա, մենք պատրաստ ենք տվել ենք այդ ստորագրությունները դեռ 3 ամիս առաջ ենք հայտարարել դրա մասին, որ կա այդ ստորագրվածները եւ հիմա քանի որ որևէ տարակարծություն չառաջանա, նաեւ հայտարարեցինք, որ պատրաստ ենք նաեւ ցանկացած այլ ձևաթղթի տակ, որը որ միասնական, ասենք, մի դիմում պետք է լինի, տեխնիկական մաս է, դրա տակ ենք պատրաստ այս ստորագրությունը տեղափոխել։ Ես տեղեկություն չունեմ ճիշտն ասած, ամենայն հավանականությամբ նախաձեռնության հեղինակները, պատասխանատուները իրենք պետք է հիմա հենց այդ հարցերին իրենք պատասխանեն։ Պատիվ ուրեմն պետք է ասի ուր են այդ ԿՊԱ-կաները։ Ես կարծում եմ, այո, մեր գործընկերները, որոնք որ ասում են, որ կան այդ մարդիկ, պետք է բացահայտվեն կամ բացահայտեն։ Բայց տեսեք, ես ուզում եմ անդրադառնամ կարևոր այս մեխանիզմի իրական գործադրման հնարավորության։ Կարծում եք բլեֆ է անում
Հանրապետական կուսակցություն Չէ, ես ոչ մի գնահատական չեմ ուզում տալ մեր գործընկերների գործողություններին, բայց դուք լուրջ հավատում եք, որ կա հայտարարություն, կա ստանձնած պատասխանատվություն, մենք ասել ենք, որ եթե կա փառք Աստծո, որ այդ կյանքի կոչվի, այստեղ չեմ ուզում որևէ ձևով կասկածի տակ դնեմ, բայց շարունակեք Փաշինյանը օրերս միաձայն ընտրվեց ԿՊ վարչության նախագահ, չէ՞, տեսեք, նրանից հետ մնացած ուժերը տասնյակ անգամներով գործիչները հետ են, այսինքն նշույլ էլ չկա ԿՊ-ում, այսպես պառակտվածության վերաբերյալ։ Դրանք բոլորը ոչ մի բան են, եթե հիշում եք 2017 թվականին 6%-ի շեմն էր հաղթահարում ԿՊ-ն, բայց հետո համաժողովրդական մեծ ընդվզման շրջանակներում այլ բաներ, այսինքն դա այնպես չի, որ եթե այս պահին Նիկոլ Փաշինյանը իր դիկտատորական մեխանիզմի միջոցով ապահովում է այդ կանձային, դա նշանակում է վերջ։ Բայց խնդիրը դրա մեջ չի, տեսեք, իրականում անվստահության հայտնելու գործընթացը շատ կարևոր է, որպեսզի նաև մեր հանրությունը ճիշտ հասկանա այս մեխանիզմի իրական եւ առարկայական գործադրման պայմանները։ Ինչ է դա նախ impeachment բառը ուրիշ իմաստ ունի, թե քաղաքագիտական, թե նաև իրավական տեսակետից impeachment-ը դա քրեական որևէ արարքի մեջ մեղադրվող երկրի ղեկավարին դատական կարգով մեղավոր ճանաչելու եւ դրա հիման վրա պաշտոնանկ անելու մեխանիզմ է։ Անվստահության գործընթացը այլ բան է, որի հիմքում կարա լինի քաղաքական, տնտեսական, իրավական, բազմաբնույթ տարբեր բաներ, պարտադիր չէ, չնայած Նիկոլ Փաշինյանը բավարարում է բոլոր մեղքերի պահանջներին, բայց այս դեպքում անվստահության գործընթացը կարա լինի քաղաքական, այսպես ասած, լուսման տարբերակ։ Բայց ինչ է դա իրանց ներկայացնում։ Դա ներկայացնում է այն, որ անձը, ով կառավարության ղեկավարն է, մեր սահմանադրության համաձայն ինքը պետք է կորցնի մեծամասնության վստահությունը եւ ըստ էության նոր անձի ընտրությունը եւ գործողի պաշտոնանկությունը որպես տեխնացու առաջանում է հենց այս գործընթացից հետո։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականի նույնիսկ այդ ժամանակ մինչև երրորդ նախագահի հրաժարականը երբեք տեխնացույանուն չի հնչել։ Եթե ուզում եք հիշեք, դուք եք հնչել է վերջին պահին, այսպես ասենք։ Հնչել է այն պահին, երբ որ այլևս հրաժարականը տրված էր, երբ որ առաջին փոխ վարչապետը պետք է կատարեր պարտականություններ, այդ ժամանակ է հնչել։ Այսինքն իրական նպատակը մեծամասնության փլուզումն է եղել, քանդելն է եղել։ Եվ դա տրամաբանություն կա այստեղ, որովհետև եթե քո նպատակը այս անձին պաշտոնանկ անելն է, դու նախ եւ առաջ այն հենարանը, որ կա, այդ հենարանը պետք է թուլացնես, հա, մեծամասնությունը պետք է փլուզես։ Ներողություն եմ խնդրում։ Մեծամասնությունը փլուզելու ինչ հնարավոր տարբերակներ կա։ Ինչ հնարավոր տարբերակ։ Առաջին խոշոր հնարավոր տարբերակը դա համաժողովրդական ընդվզումն է։ Չկա այսօր դա։ Համաժողովրդական ընդվզումն է, պահանջն է եւ այլն։ Մեզ բազմիցս մենք փորձ արել ենք։ Այո, ունեցել ենք հուշկու հանրահավաքներ, ունեցել ենք հուշկու աջակցություններ, բայց դրա հետ միասին մենք ունեցել ենք նաեւ ոստիկանական եւ այլ ուժերի բիրտ բռնի հանցագործության հասնող գործողություններ, որով ջարդվել են շատ մարդկանց, այսպես ձգտումները, ջարդվել են ուղղակի, ել չասած, որ այդ բռնությունների հետևանքով բազմաթիվ քաղաքացիներ մարմնական վնասվածքներ են ստացել եւ այլն։ Իհարկե պայքարը դրանից չի թուլացել, բայց մյուս կողմից այն անհրաժեշտ կրիտիկական հատվածը, որը որ պետք է ձևավորեր այն միջավայրը, որ նույնիսկ ոստիկանները չկարողանային բռնություն գործադրել, դեռևս չի հաջողվել։ Հիմա ինչու եք այս խաղի մեջ մտնում։ Հիմա ես կգամ նաև դրա պատասխանին, որովհետև երկրորդ տարբերակը նա է, որ իսկապես կուլիսներում, եթե կա հնարավորություն մեծամասնությունը քանդելու, ընդ որում այս դեպքում նույնպես տեխնացուն առաջանում է քանդելուց հետո, բայց եթե կա այդ հնարավորությունը, որ քանդվում է ներսում, շատ հնարավոր է, չէ՞, ասենք, իհարկե քիչ հավանական եմ ես համարում հիմա
այսօրվա այս կարծրացած պայմաններում դիկտատորական այս մեխանիզմի պայմաններում ճոճվել է, բայց մենք ինչպես իշխանության ճոճվել է նկատի։ Բայց մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ ճաքերը առաջանում են։ Ասենք նույն Հովիկ Աղազարյան եւ Հակոբ Ասլանյան, այսպիսի դրվագներ կան, բայց սա իհարկե մեր գործողության հետևանք չէ, այլ իրանց գործողության հետևանք։ Ներքին խնդիրների Ներքին խնդիրներ կարող ընդդիմությունից էլ մարդիկ կան, որ այսօր իշխանամետ դիրքերում են։ Ձեր մանդատով գնացել են, ուզում եմ ասել դուք այդտեղ խնդիր ունեք, էլի։ Չէ, տեսեք, թե եթե նկատի ունեք անձով, որ հեռացվել է դուրս եկել խմբակցությունից, դա այլ թեմա է։ Բայց ես դրա ուզում եմ ասել ճաքեր կան ոչ միայն իշխանությունում, այլև ընդդիմությունում։ Մեծ չեն, բայց կան, էլի ինչ։ Ճաքեր կան բոլոր տեղերում, բայց իշխանության ճաքերը, ես ասում եմ հնարավոր մեխանիզմ, որը կբերի անվստահության առարկայական դրսևորման։ Շատ հնարավոր է տեսականորեն, որ նույն մեծամասնությունը ինքը իր միջից ծնի նոր տեխնացուի։ Ինչու պետք է ծնեն։ Շատ པարզ պատճառով, որովհետև այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը անում է, ոչ միայն իրենց նախընտրական խոստումների, հրապարակային խոստումների լիարժեք ձախողում եւ ապականացում է, նաեւ փաստացի Հայաստանին ու հայ ժողովրդին բերել է մի սպառնալիքների առաջ, որտեղ որևէ իրեն պատասխանատու համարող քաղաքական ուժի ներկայացուցիչ չի կարող այդ պատասխանատվությունը ասենց հավերժ վերցրած իր վրա գնալ։ Բայց քպականները ձեզ էլ լիքը հարց են մեղադրում, վարչապետին այսպես արդարացնում են, չգիտեմ, օրինակ։ Երևի չկա մի քպական, որ ամեն օր հարցազրույց չտա եւ ընդդիմության վրա։ Շատ լավ, բայց իրանց մեղադրանքները մեզ ուզում եմ ասել, չենք կիսում Փաշինյանի հասցեն ձեր քննադատությունը մեծ հաշվով, այսինքն մենք հրապարակային դաշտում ինքնակննադատության տարեր չեք տեսնում, նրանք ասում են մեր համաժողովներում շատ լուրջ իրար քննադատում։ Տեսեք, դա արդեն նշանակում է, որ այդ համակարգը արդեն նեխած համակարգ է, ճահճացած համակարգ, այսինքն եթե կա իրենց առաջնորդ եւ այդ առաջնորդի խոսքը քննարկման ենթակա չէ, հրապարակային դաշտում չէ։ Բայց ներսում կա թե չկա։ Հիմա օրինակ ըստ հերացված ԿՊ-ականների փորձ կա։ Այնուամենայնիվ իրանց մեջ ինչ-որ մարդիկ կան, որոնք փորձում են ընդդիմանալ։ Հիմա քանի գնում է, ավելի կարծր է դառնում այս ամեն ինչը եւ ձեր կողմից մատնանշված այդ արդյունքները դրա վառ օրինակներից մեկն են։ Դա դիկտատորական համակարգի ամենավառ օրինակն է։ Ընդդիմությունը իր խոսույթով կամ խոստումներով չի նպաստում ԿՊ-ի կուռ դառնալուն Նիկոլ Փաշինյանի շուրջ։ Ասեմ, դուք ձեր անձամբ չէ, միգուցե դուք էլ ես շատ այսպես բան չեմ արել, անգիր չեմ հիշում, հա, խոսույթը այն մասին է, որ մենք գանք իշխանության, դուք կանգնելու եք դատաների առաջ, պատասխան եք տալու բոլոր այդ դավաճաններ եք, թուրք եք, չգիտեմ, Թուրքիա ագենտ եք եւ այլն, հա, այսինքն եւ մարդիկ օբյեկտիվորեն տեսնում են, որ իրենց դիմաց կանգնած ընդդիմադիր ուժերը գան իշխանության իրենց դատելու են, չեն ասելու է, սա հետո բան է, այսպես առնետավազքով անցավ խորհրդանական ընդդիմության կողմը եւ այսպես ասենք նա կպահպանվի, հա, այսինքն դուք դատելու, այսպես ասենք բոլորին պատժելու խոսույթով եք հանդես գալիս եւ ԿՊ-ականներն ասում են դե դրանից խուսափելու համար կա Նիկոլ Փաշինյան, որը մեր խորհրդանիշն է, հակա այսպես ասենք ընդդիմադիր կերպար է, կոնսոլիդանանք, ուզում եմ ասել դուք նույնիսկ ձեր խոսույթով, այսպես ասենք, տեղ չեք թողնում այն մարդիկ, ովքեր կարող են մոտենալ ձեզ, մոտենան, որովհետև բոլորին պատժելու եք։ Շատ լավ հարց եք տալիս։ Տեսեք, դուք հիմա ինչ ասեցիք։ Ասեցիք վախենում են կամ խուսափում են։ Ես ենթադրում եմ, ես ինֆորմացիա չունեմ, ձեր ենթադրությունը ունի հիմք ճշմարտության դառնալու։ Դուք ասում եք, որ իրենք խուսափում են, որտեղ դուք ասում եք, եթե գաք կդատվեն եւ այլ եւ այլ։ Որտեղ խուսափում են, կարող են խուսափել։ Շատ լավ, կարող են խուսափել եւ բայց տեսեք, խոսքը գնում է դատվելու մասին, չէ՞, օրինական դատական համակարգի մասին։ Դուք չեք լսի երբեք մեր համենայնպես մեր այս հատվածից խոսույթ, որտեղ ասենք առանց դատու դատաստանի։ Այսինքն օրինական ընթացակարգով դատական process-ներ են լինելու։ Ինչու պետք է իշխանությունից զրկել գալու դատանի։ Այսինքն իրենք եթե համոզված լինեին, որ իրենց արածները օրենքին համապատասխանում է,
իրենք չէին խուսափում, կարող է համոզված եմ, բայց ձեր չեմ վստահում, որ օրինակ բայց մեզ վստահելու հարց չկա, չէ՞ որ այդ դատական համակարգը իրենք են ձևավորել։ Նաև դուք ինչ որ չափով։ Մենք թարսի պես հələ բան չենք մասնակցություն չենք ունեցել, որովհետև իրենց ձայները այնքան են, որ նույնիսկ մեր վերած կամ մեր պաշտպանած տեխնացուին իրենք դեմ են քվեարկում։ Չկա մի տեխնացու դատական համակարգում, որ մենք պաշտպանած լինենք ու անցած լինի, որովհետև իրենք իրենց ձայներով բլոկ են անում։ Նույնիսկ Սահմանադրական դատարանի դատավորի տեխնացու Դավիթ Բալայանը, որ ընտրվել էր դատավորների ընդհանուր ժողովի կողմից, ոչ թե նույնիսկ ֆրակցիայի կողմից չէր առաջադրվել։ Նույնիսկ իրան, քանի որ մենք պաշտպանում էինք կամ դրական էինք գնահատում, կամ ինքը ունեցել է իշխանության նկատմամբ որոշ ժամանակ առաջ, քննադատական խոսույթ մերժվում էր։ Ես շատ նուրբ այստեղ հոգեբանական բան կա։ Եթե իրենք սարսափում են արդարադատությունից, նշանակում է իրենց մեղքերը այնքան են իրանք գիտակցում, որ պատրաստ են անգամ էլ ավելի մեծ մեղքեր գործել, միայն պահպանել աթոռը։ Դա ստացվում է մեր կատարած պնդման ճշմարտացիության հաստատումն է։ Այսինքն հանուն այդ աթոռի, հանուն այդ իշխանության դուք պատրաստ չեք ճշմարտությունը բերելու ասպարեզ։ Դե դուք այդ քպականներին ասում եք անցեք մեր կողմ, որ գանք իշխանության եւ ձեզ Փաշինյանի հետ դատենք։ Ո՞ր խելամիտ մարդը դրանք կգնա։ Տեսեք, խոսքը գնում է արդար դատաքննության մասին։ Դա դուք եք ասում, ինչ երաշխիք որ հրանգներ։ Այսօրվա շրջանակներում ես այն մարդկանց մեկն եմ, որը պաշտոնապես հաղորդում է ներկայացրել Նիկոլ Փաշինյանի պետական առերևույթ պետական դավաճանության հատկանիշներով քրեական գործ հարուցելու վերաբերյալ։ Ունեցել ենք ուրեմն մերժումներ եւ ունեցել ենք դատական ակտ, որտեղ ասում է, որ ձեր բերած փաստերը այնքան անհերկելի են, որ դրանք լրացուցիչ ստուգման անհրաժեշտություն չկա։ Շատ լավ, եթե անհրաժեշտություն չկա, հիմա իրավապահ մարմինները պետք է ընթացք տան, չէ՞ դրան։ Ընթացք չեն տալիս։ 0 ընթացք է։ Այսինքն իրանցն է ամբողջ քննչական կոմիտե, կոռուպցիայի հակակոռուպցիոն կոմիտե, գլխավոր դատախազություն, իրավապահ համակարգ, ոստիկանություն, անվտանգություն, ազգային անվտանգություն, այս բոլորը կհեծնեք ու այս բոլորը այսօր իրանց ենթակայության տակ են, չէ՞։ Ուզում եք դուք վերցնել ու մենք չենք ուզում վերցնենք, եղբայրս, ես ուրիշ բան եմ ասում։ Հիմա ինչ խնդիր ունեն իրենք այս շրջանակներում, օրինակ քննել այդ գործողությունները եւ տալ գնահատական։ Ինչու չեն գնահատում։ Իսկ դուք փաստեր ունեք, որ Փաշինյանը դավաճանում է։ Այո, ես ասում եմ։ Մոտավորապես 18 էջանոց հաղորդումը, որ ներկայացված է, դեռևս 2021-22 թվականներին պայմանավորված 18-ից հետո իրականացված գործողություններով։ Հիմա այլ ավելի է մեծացել։ Այս բոլոր գործողությունները պետական դավաճանության հոդվածում գոյություն ունի ձևակերպում։ Գործողություններ, որոնք թշնամական կողմին օժանդակում են։ Նա դավաճանել է Պետիան, թե Հույդայի գաղափարախոսություն։ Չէ, նա պետական դավաճանությունը որևէ կուսակցության գաղափարախոսության հետ կապ չունի։ Դե ինչ է արել։ Խոսքը գնում է պետությանը դավաճանելու մասին։ Մենք չենք ասում, դուք ինքը չէր կարա դավաճան լիներ դաշնակցության, որովհետև ինքը պետք է դաշնակցական լիներ, որ դավաճան։ Դե մի պահ կար ուլտրա դաշնակցականներ, եթե անկեղծ ասենք, Նիկոլ Փաշինյան հուլիսյան մարտերի ժամանակ։ Չկա այդպիսի բան։ Լավ, գոնե այդ արհեստական ստեղծած պատկերը ինքը երբ որ պետք է ինքը կդառնա, չգիտեմ, սուպեր հայրենասեր, երբ որ պետք է կդառնա ֆիդայի Տեսեք, բայց դուք նոյեմբերի 9-ի հայտարարություններ եք դավաճանական համարում, դիմադրության շարժում, Երևանի փողոցներում, իրոք բազմահազար մարդ էր եւ ես անձամբ լրագրող չգիտեի այդ ցույցերի վերջը ինչ է լինելու, այսինքն չկար որևէ, այսպես ասենք, փաստ պնդելու, որ դրանք կտապալվեն։ Ուզում եմ ասել, բավականին շատ մարդ կար փողոցում։ Բայց տեսեք, դուք նոյեմբերի 9-ի հիշատակեցիք, տեսեք, դուք նոյեմբերի 9-ի հիշատակեցիք։ Կանոններ եկեք պահեք, էլի։ Բայց դուք այսօր առաջարկում եք վերադառնալ այդ դավաճանական նոյեմբերի 9-ին։ Առնվազն մի հոդվածով Փաշինյանը դավաճանություն չի գործել, ճիշտ եմ հասկանում։ Եթե դավաճաներ նոյեմբերի 9 ստորագրելու պատերազմի այդ ելքի համար, դժվար դաշնակցություն։ Բայց պատերազմի ելք չի եղել, չէ՞։ Չէ,
Նոյեմբերի 9-ի փաստաթուղթն ինչ է իրենց ներկայացնում։ Դրանից հետո հանձնել է տարածքներ, չէ՞։ Տեսեք, նոյեմբերի 9-ի փաստաթուղթով Փաշինյանը պատերազմը կանգնեցել է եւ հանձնել տարածքներ։ Փաշինյանը շատ փոքր մարդ էր, որ պատերազմ կանգնել։ Եթե կանգնեցնող էր, թող ավելի շուտ կանգնեցներ։ Չէ, բայց ես ուրիշ բան եմ ասում, Ախ, տեսեք, նոյեմբերի 9-ը դավաճանական թուղթ է, պարոն։ Գնահատական տրվել է հետեւյալ։ Հետո հիմա ասում եք եկեք գնահատականը տրվել է հետեւյալ կերպ։ Մի հոդվածով արդարացվեց։ Նիկոլ Փաշինյանը կատարել է դավաճանություն։ Առերևույթ պետական դավաճանության հատկանիշներով արարքներ։ Նոյեմբերի 9-ը հանձնել է տարածքներ։ Ոչ միայն ստորագրելով նոյեմբերի 9-ը, ինքը նոյեմբերի 9-ը ստորագրելով հանդերձ, երբ որ տարածքներ էր հանձնում այդ փաստաթղթով, այդ իրավունքը չունենալով այդ իրավունքը, ինքն է ասում, որ ես չունեմ։ Հետագայում, տեսեք, հետագայում ինքը անգամ այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը չկարողացավ պահել, ել ավելի խորացրեց։ Բայց հիմա ինչու եք դավաճանական թղթին ասում միանանք վերադառնանք։ Ես դա եմ ասում, որովհետև նույնիսկ այդ կապիտուլյացիոն թուղթը ինքը չկարողացավ դրանով ստանձնած պարտավորությունները դիմացի կողմին իրականացնել, ել ավելի խորացավ։ Կներեք, այսինքն մի մեղադրանք դուրս է գալիս։ Ոչ, չի կարող դուրս գալ։ Դուրս չի գալիս, ինչ եք ասում դավաճանական փաստաթղթի վերադառնալ։ Շատ պարզ բան է բացատրելու դավաճանությունը տեսեք, դուք որպես առարկայական լինի, էլի մեր զրույցը։ Ես օրինակ բերեմ, հա։ Մեկը հանցագործություն է կատարում, օրինակ, հա։ Եվ ստագրում է նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Մեկը ես թողեք։ Մեկը հանցագործություն է կատարում, հա, ասենք վերցնում է իր ընտանիքի գույքը եւ առանց որևէ մեկին հարցնելու տալիս է մի ուրիշին։ Բայց մոռացաք ասել, որ մինչև տալը լավ ծեծ է ուտում եւ հարկադրված տալիս է։ Ծեծ է ուտում եւ հարկադրված տալիս է։ Շատ լավ։ Հիմա ընտանիքի անդամները ասում են, որ դու խախտել ես մեր իրավունքները, դու հանցագործություն ես արել, որտեղ մեր եղած եկամուտը տվել է ուրիշի։ Ինքն ասում է, բայց պարտավորություն եմ ստանձնել, որ այդ ուրիշը էլ չի հարձակվի ու չի ծեծի մեզ։ Ասում են, այնուամենայնիվ ընտանիքի անդամներն ասում են, որ դու հանցագործություն արեցիր, տվեցիր։ Հիմա շարունակության մեջ ինքը ոչ միայն այդ խոստումն էլ չկատարեց, այլ նաև նորից բերեց ծեծելու։ Եվ ընտանիքի անդամները գալիս են հիմա հարց։ Ու այդ թուղթը ասում են մեկ ավելի լավ։ Լսեք իմ հարցադրումը։ Հիմա հարց։ Արդյոք սա դադարեց առաջին գործողությունով հանցագործ լինելուց թե չէ։ Չդադարեց, չէ։ Նույն ձևով։ Արդարացնում եք Փաշինյանին, պարոն։ Մենք չենք արդարացնում, տեսեք։ Նիկոլ Փաշինյանին արդարացում չկա։ Ռոբերտ ջան, չկա արդարացում։ Իր միակ արդարացումը նա կլիներ, որ ինքը այդ որ ծնկաչոք անում է, այդպես ծնկաչոք ներողություն խնդրեր եւ գնար ինչպես ինքն է ասում, սпасել արդար դատաքննությանը։ Եթե ինքը իր գործողություններում համարում է, որ ճիշտ է, որ շարժվել է հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի, հանուն Արցախի, ինքը իրավունք չունի այսօր քողարկի իր այդ գործողությունները հերթական կեղծ հայտարարությունների մեջ։ Ինքը եթե իսկապես ուզում է, լավ մենք էլ չկանք։ Ախպեր մենք չկանք, իշխանության չենք եկել։ Ինքը կարող է հիմա օրինակ մի հատ դատական ացիան ստեղծի, ոչ սահմանադրական դատարանի տիպի կամ դատական ացիան, օբյեկտիվ մարդկանց կանչի ասի ժողովուրդ եկեք տեսեք մի հատ գնահատեք էլի իմ գործողություններում կամ անգործության մեջ ինչն եմ ես խախտել։ Եթե ինքը ուզում է հանրությանը համոզի, ոչ թե ելնի անընդհատ հերթական հեքիաթները պատմի, այլ օբյեկտիվ դաշտում նայի։ Չկանք, նորից եմ ասում, մենք չկանք, իշխանության չենք։ Իշխանությունը իրանք են։ Ինքը այսօր կարող է դա անել։ Դատարանը գիտեք ինչ կասի այո, այդ նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումը միգուցե անօրինական, միգուցե եւ այլն, որովհետեւ դու իրավունք չունեիր այդ տարածքների նկատմամբ որոշումներ կայացնելու, բայց քանի որ դատախազը եւս այդ հայտարարությունը հիմք է ընդունում եւ ասում է այո, ես էլ կվարվեի այնպես ինչպես Փաշինյանն է վարվել, ես ավելի լավ կվարվեի, ուրեմն դու Փաշինյան այս հոդվածով արդարացված ես։ Եթե ընդդիմությունը տեսեք դուք մի հատ սխալ թույլ տվեցիք։ Բայց չէ որ նույն Նիկոլ Փաշինյանը հետո արդեն խմբագրեց ինքն իրեն։ Բայց դուք ինչ չասեցիք, եթե դա դավաճանական
փաստաթուղթ է։ Ինչու եք վերադառնում դավաճանական փաստաթղթին։ Որտեվ ավելի խոշոր դավաճանություններ է արել։ Ինքը շարունակում է դավաճանության գործընթացը, հասկանում եք, սա ավարտուն հանցագործություն չի դարձել։ Ինքը շարունակական է դարձել։ Եթե ավելի մեծ դավաճանություն արել, ընդդիմությունն է։ Ոչ թե ավելի մեծ դավաճանությունը շարունակում է։ Դավաճանական գործողությունները շարունակվում են։ Օգոստոսի 8-ի հայտարարությունը նկատի ունեք։ Ես նկատի ունեմ նույն նոյեմբերի 9-ից հետո իր գործողությունները։ Հասկանում եք, երբ որ ինքը թշնամու կողմն անցնելով սկսում է իր երկիրը իր ընտրած ժողովրդի շահերը ստորադասել, սա դավաճանության շարունակականությունն է բերել, դա դավաճանություն։ Ինչ խաղաղություն։ Դուք հավատում եք անկեղծորեն, որ 1 տարի 7 ամիս սահմանին չեն սպանել։ Լսեք, ախր եթե կրակոց են կողմից չկա, դա նշանակում է խաղաղություն, է։ Ինչ որ իմաստով այո։ Ցանկացած պահին կարա լինի դա։ Մենք կարող ենք ասել, որ ուրեմն խաղաղություն չէ։ Ես առաջարկում եմ չդատել այդ տրամաբանությամբ։ Խաղաղությունը այն դեպքում է լինում, Ռոբերտ ջան, երբ որ իսկապես երկու երկրները եւ ժողովուրդները ամենակարևոր իրենք ընկալում են, որ տրված է արդար լուծում եւ որ մեկը մյուսի հետ պետք է ապրի հարևանությամբ։ Չմտածի հարևանը, որ այն հարևանը գիշերով կարող է գալ գլուխը իրա ջարդի կամ կտրի։ Եթե այսպիսի միջավայր չի ստեղծված, եթե պետությունը իր ինստիտուցիոնալ համակարգով, բանակ, անվտանգության համակարգ չի ստեղծել անհրաժեշտ զսպման համակարգը հակառակորդի, ինչ խաղաղություն։ Ես էլ ասում եմ, հակառակը Նիկոլ Փաշինյանը հիմա փափուկ բարձի քաղաքականություն է տանում, որպեսզի վերարտադրվի եւ կատարի հաջորդ պահանջները։ Այսինքն մենք որպես հասարակություն, որպես պետություն, որպես ժողովուրդ վերանանք ասպարեզից որպես ինքնուրույն միավոր։ Սա է իր ձգտումը, որովհետև ինքը այն մյուս ձգտմանը չկարողանալով հասնել, աշճանաբար սկսելով զիջել, հանձնել, տալ մի նպատակով, որ ձեր կողմից նշված, հա, որպես չդատվի, թեև ինքը ասում է ես պատրաստ եմ եւ այլ ոչ մի բան էլ պատրաստ չի ինքը պատի տակ կանգնի, դատվի, то չգիտեմ, չկա այդպիսի բան։ Իր նպատակը մեկն է։ Պահել այդ իշխանությունը։ Բալավ, այս ժողովուրդը ձեր կարծիքով ինքնապահպանման վնաս չունի, եթե համոզված է իր մաշկի վրա է զգում եւ ոչ թե ընդդիմության պնդումներն է լսում, որ վերանում ենք, ոչնչանում ենք, հանձնվում ենք, կործանվում ենք, թրքանում ենք, չգիտեմ ինչ անում ենք, դուրս գա փողոց հեղափոխություն արի, պարոն Մինասյան։ Եթե այդպիսի, կներեք, բան տեղի ունենար, ասենք Երևանում քայլող, հիմա Սարյանի վրա քայլող քաղաքացին կամ սրճանում նստած, հասկանար, որ ինքը, այսպես ասենք, ոչնչանում է, հա, սրճանում նստած կամ չգիտեմ ինչ տանը կամ թուրքերը հիմա կլցվեն, որ ինքը գիտե, ինքը եւ հազարավոր լիքը մարդիկ ընդդիմությանը չէին էլ նայի, հա, կողողեն, չկա այդպեսի։ Դուք երբ եք տեսել մեր հասարակության նման ընդվզումը։ Երբ։ Մեր պատմության մեջ կարող եք մատնանշել մի դեպք, երբ որ ձեր կողմից նկարագրված սցենարն եղել։ 1918 թվականին թուրքերը հասել էին արդեն Ալեքսանդրապոլ, միևնույն էլի կային մարդիկ, որոնք ասում էին, որ թուրքերը մեր եղբայրներն են։ Թուրքերը բավարարություն են բերել։ Այսինքն ոչ, առաջնորդող ուժերը, որոնք որ տեսնում են, զգում են այս վտանգները, իրենք բարձրաձայնում են։ Բայց ակնկալել, որ ժողովուրդը պետք է դուրս գա փողոց եւ գլուխները ջարդի այսօրվա իշխանությունների ու դրա հիման վրա դատենք ժողովուրդը կողմ էր թե չէ, դա ամենախոշոր սխալն է։ Միչայլոս Նիկոլ Փաշինյանը ինքը ինչ է ասում։ Ասում է հեղափոխություն արեք ժողովուրդ, եթե չեք անում, որովհետեւ հեղափոխություն անեն, այսինքն իրանման շարժվեն, հա, օրինակ ելնեն քաղաքացիական անհնազանդության ակցիաներ, տեղի վրա բռնում է։ Դե կներեք, այստեղ ստացվում է քրեական գործերը հարուստ է։ Պարոն Մինասյան, այստեղ ստացվում է դուք ընդդիմության հասցեն հիմա շատ ծանր մեղադրանք եք հնչեցնում, որովհետեւ մարդիկ կործանվում են, հիմա կվերանան եւ այլն, թուրքերը մեզ կգրավեն Ադրբեջան եւ այլն, բայց ընդդիմությունը ստացվում է այնքան անվստահելի է կամ մարդկանց պատկերացումն ավելի վատն է, քան այս իշխանությունը, դուրս չեն գալիս ձեր հետևից, պարոն Մինասյան։ Դուք իմ ասածը ոչ միայն գլխի վրա շուրջ Չէ, կներեք, դուք 7 Դուք կատարեցիք սարսափելի վատ պնդում։ Չէ, պարոն Մինասյան։ Որովհետև տեսեք, դուք արդեն ձեր ձևակերպում Դուք լիքը հնարավորություններ եք տվել այս ժողովրդին, ձեզ հետևել չեն հետևել։ Ինչու՞։ Տեսեք, ինչ է նշանակում լիքը հնարավորություն եք տվել, չեն հետևել։ Մենք եղել ենք ռազմի դաշտում, մեր բազմաթիվ ընկերներ զոհվել են ռազմի դաշտում, հազարավոր հայորդիներ զոհվել են ռազմի դաշտում։ Մենք եկել ենք այստեղ եւ
ընդ որում պատերազմի օրերին 44 օրյա։ Հենց առաջին օրվանից սկսած են, որ հիմա էլի կեղծում են իրենք։ Մենք ասել ենք, որ բոլորս համախմբվում ենք բանակի շուրջ, որովհետև թշնամին այս ագրեսիային պիտի դիմադրել, այս պատերազմին պիտի դիմագրավենք մենք։ Իշխանության ապաշնոր, հանցավոր, դավաճանական գործողությունների հետևանքով հայտնվել ենք մի վիճակում, երբ որ ասում ենք ժողովուրդ, մենք պիտի համախմբվենք, որպեսզի թույլ չտանք շարունակական պարտությունների այս ընթացքը գնա առաջ։ Հիմա դուք մեղադրանք ձևակերպեցիք սենց, ասացիք դուք այնքան վատն եք, ստացվում է ձեր տրամաբանության։ Չէ, իմ տրամաբանությունը դա չէր նշանակում։ Իմ տրամաբանությունը դա չէր նշանակում։ Ինչն է պահում դուրս չգալ փողոց, որովհետև դուք առաջնորդում եք։ Շատ պարզ մի բան, որովհետև մեր ժողովուրդը, ես նկատում եմ հավաքական, հա, ժողովուրդը, այն ժողովուրդը չի, որ գլուխ ջարդելով իշխանություն փոխի։ Ձեր առաջարկած մեթոդը գլուխ ջարդելն է, պարոն Մինասյան։ Չէ, դուք դա եք ասում, այսինքն Նիկոլ Փաշինյանը այն ինչ որ առաջարկել եք, եկեք միասին փողոց դուրս գանք, չեն գալիս։ Շատ լավ, չէ, դուրս եկել են, տեսեք, դուրս եկել են։ Ես խոսում եմ այն անհրաժեշտ քանակի մարդկանց մասին, որի դեպքում ոստիկանությունը, իրավապահ համակարգը կզրկվի ուժ բիրտ ուժ կիրառելու հնարավորությունից, որովհետև այս իշխանությունը իր իշխանությունը պահելու համար չի կանգնում ոչ մի բանի առաջ։ Ինքը անընդհատ համեմատություն է բերում անցյալից եւ այլն, եւ այլ ավելի այլանդակ մեթոդներ է կիրառում։ Հետո էլ մեղադրում է, ասում է դե դուրս արի, ժողովուրդ, ինչի դուրս չես գալիս։ Դուրս արի մի հատ էլ տամ գլխիդ։ Բայց դիմադրության շարժման ժամանակ այդքան ոստիկանական բռնությունները այդքան շատ։ Լավ էլի, Պրոշան փողոցի վրա այդ ջարդը ինչ էր։ 40 քանի հոգի որ հայտնվեցին մի գիշերվա մեջ ոստիկանական տարբեր բաժանմունքներում 20 թվականի դեկտեմբեր, 21-ի հունվար, այդքան շատ չէին, էլի։ Ես բան չեմ ասում, ոստիկանության գործողությունները եղել են ընդդիմության դեմ, բայց կար շրջան, որ այդքան, ասենք, Բաղրամյանում, երբ որ սպանության բեմադրություն կար, այդքան ոստիկանությունը չկար համարյա տարածքում։ Տեսեք, այսինքն դուք անդադ բերում եք մի հատ բան եք վկայակոչում, սպանության բեմադրություն եւ այլ։ Ձեր ցույցերի ժամանակ էր, պարոն Մինասյան։ Մեր ցույցերի ժամանակ չի եղել դա։ Արկել եք մարդուն թույլ չտայք։ Մի վարքան, նախ մեր ցույցերի ժամանակ դա չի եղել։ Երկրորդը, ազատ ստեղծագործության արկելման այս մոտեցումը, ասենք որ Նիկոլ Փաշինյանը այն բաների ժամանակ այլ բաներ էին բեմադրում, հա, արտահայտություններ էին անում, դրա հետևից գնացող կար, իշխանությունը գնում էր դրա հետևից, չէր գնում։ Իշխանական դերասաններն էլ բեմադրեն ընդդիմության սպանություն, ձեր դուրը կգա։ Ամեն օր անում են, ինչի բեմադրեն, ամեն օր այդ են անում, էլի։ Ընդդիմություն են կամ քրեական գործեր են արվում, կամ մարմնական վնասվածքներ են հասցնում, կամ սպանում, ամեն ինչ էլ կա։ Բայց իմ ասած եզրակացությունը դուք ինձ թվում է ճիշտ բան չարեցիք, էլի։ Տեսեք, իրականում ես համոզված եմ դրանում, որ մեր ժողովրդի հիմա ճնշող մեծամասնության մոտ խորը եւ համապարփակ, ասենց ասացա, զզվանք կա այսօրվա իշխանությունների վարած քաղաքականության նկատմամբ։ Եվ իրենք իրենց վերաբերմունքը տարբեր ձևերով արտահայտում են։ Ես խոսում եմ ժողովրդի մեծամասնության մոտ ձևավորված մոտեցման մասին։ Եվ ես համոզված եմ, որ առաջին իսկ հնարավորությունը, որտեղ չի պահանջվում մեր ժողովրդի կողմից այս հավաքական ինչ-որ մի գործողությունը, իրենք դա ցույց տալու են։ Հնարավոր չի ընտրություններով դա կարող լինի ընտրություններով, դա կարող լինի, չգիտեմ, ինչ-որ մի հարց հանրաքվեի բերելով եւ դրա վերաբերյալ տեսակետ ձևակերպելով, այսինքն քվեարկություն կատարելով եւ այլն, դա լինելու է եւ չի կարող դա չլինի, որովհետեւ մեր պատմական ընթացքը նաեւ ցույց է տալիս, որ ժողովուրդը իր վերաբերմունքի դեպքում արտահայտում է եւ շատ կոշտ է արտահայտում։ Այ ուրիշ բան, երբ որ ժողովրդի քվեն կեղծվում է այնպիսի այլանդակ մեթոդով, որ հնարավոր չի թաքցնել, այն ժամանակ ես չեմ բացառում, որ այո, ժողովուրդը նաև դուրս է գալու փողոց եւ ջարդի բոլոր այն դրանց գլուխները, ովքեր որ կեղծել են իր քվեն։ Դա ես գրեթե 99%-ով վստահ եմ, որ այս մեխանիզմը այդ ժամանակի գործադրում, բայց մի բան էլ ասեմ եւ ավարտեմ այս հատվածում միտքս։ Տեսեք, մեր ժողովրդի վերաբերյալ տարբեր կարծիքներ կան, հա, սկսած նրանից, որ հանդուրժող է, ժողովուրդը ընդունում է ինչ-որ հատված, այսօրվա իշխանություններին ինչ-որ հատված ընդդիմությանը, համակարծիք չէ շատ բաների հետ, բայց մեր ժողովրդի մի յուրահատուկ բան կա,
մեր ժողովուրդը իրականում հաշտության ժողովուրդ է։ Կռվարար ժողովուրդ չէ մեր ժողովուրդը։ Ինքը հաշտության գաղափարաբանությունը մեր ժողովրդի մեջ դրված է։ Եվ երբ որ մենք ասում ենք իշխանության փոփոխության, առաջին կարևոր բաներից մեկն է նաև ներքին հաշտությունն է։ Այսինքն ժողովուրդը պետք է իմանա, որ եկող իշխանությունը ոչ թե ատելություն է սերմանում, ոչ թե, չգիտեմ, ջարդուփշուր է անելու, այլ հաշտության մթնոլորտում իրականացնելու է նաև օրենքով վերապահված իր լիազորությունը արտար դատաքննության։ Դրան, պարոն Մինասյան։ Ես կարծում եմ, եթե դուք եւ իշխանության քարոզչական մեքենաները չլինեն, մեր խոսքը ճիշտ տեղ կհասնի, բայց հենց մի բան ես ասում, վերցնում են մի հատ գլխի վրա ասեն շուռ են տալիս, տեսեք, ազգային ժողովի ամբիոնում։ Ելնում ասում ես մի բան, ելնում են իշխանական падգամավորները, քո ասածը գլխի վրա շուռ տված, ներկայացնում են ժողովրդի սպառնալը։ Պարոն Մինասյան, եթե ես չլինեի վերջին 5 օրում 3 դաշնակցականի այստեղ չեն հրավիրի։ Չէ, ես նկատի չունեմ հրավերի մասին, իդեպ ասեմ, շատ լավ եթերներ կան ձեր բանում, ինչի կապակցությամբ։ Բա որ ես չլինեի, ոնց է լինելու այդ եթերները։ Չէ, դուք անձամբ նկատում եք։ Դե ես պաստորն այնքան հզոր եմ, թույլ չեմ տալիս դուք գաք իշխանությանը։ Չէ, դուք հավաքական կերպար ես նկատում եք։ Դուք քպականների հետ իմ հարցազրույցները նայեք, նրանք էլ նույն բանն են ասում, եթե դուք չլինեք, մեր ժողովրդին ավելի լավ կբացատրենք, թե ինչ լավ բան է խաղաղությունը։ Դուք երևի իմ հարցազրույցի ոչին ծանոթ չեք։ Ի սկզբանե իշխանության առնել հյուրի սազը եւ նրա հետ եւ դա շատ լավ է։ Ի սկզբանե իշխանության ձևակերպումը, թե ինչ լավ բան է խաղաղություն, բայց կա որևէ մեկը նաև ընդդիմադիր դաշտում, որ ասում է խաղաղությունը վատ բան է, մենք ասում ենք ձեր բերածը խաղաղություն չէ, այդ է սա վտանը։ Խաղաղություն չէ։ Ձեր բերածը ընդամենը նարկոզի տակ մարդկանց դմբրացնելն է, մինչև իրանց վատ հետևանքների վրա հասնելը։ Սա խաղաղություն չէ։ Եթե սա խաղաղություն է, ուրեմն իրանց նկարագրած խաղաղությունը Արցախում էլ է տիրում։ Դա խաղաղություն է։ Գերեզմանում էլ է այդպես խաղաղություն։ Ախր այստեղ տեսնում եք հենց նույն բառակապակցության մեջ դուք ասում եք ձեր բառակապակցությունները, ձեր բառերը արդյոք նպաստում են։ Հենց էս է խնդիրը։ Երբ որ մենք ասում ենք ախր ձեր բերածը խաղաղություն չի, ով է դեմ խաղաղությանը։ Բայց դուք ինչ կապ ունեք ընդհանրապես խաղաղության հետ։ Այսինքն ստորացվածը ժողովրդին անընդհատ նվաստացնելու տանողը կարա խաղաղություն բերի։ Աշխարհում այդպես փորձ չկա, չի եղել։ Դրա համար Իլհամ Ալիևը ելնում է իրան թույլ է տալիս ամենաայլանդակ, ամենասրիկա ստոր բառապաշարներով նորից հոխորտալ Հայաստանի ու հայ ժողովրդի մասին։ Բայց դրա պատասխանը ով պիտի տա։ Փաշինյանը տվեց մագ։ Ինչ պատասխան է տվել։ Ասած պարզաբան էր, մենք Ребята, давайте жить дружно, это։ Այդպեսի բան չեք պայմանավորվել, ասեց։ Լավ, էլի, եթե չլինենք մի հատ լավ անեկդոտ տակ պատմի։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Փոխադարձ։ Factor TV-ում հյուրընկալել ենք Արծվիկ Մինասյանին։